Ես Կարինե Ասատրյանն եմ, Սարիգյուղ համայնքի բուժքույր եւ ավականի։ Ծնվել ու մեծացել եմ այս գյուղում։ Շատ սիրում եմ իմ գյուղը։ Ցանկացած կին մեծ հոգսեր ունի ընտանիքում։ Որպես մայր պետք է կինը լինի իր դերի մեջ, որպես կին պետք է լինի իր դերի մեջ, որպես տատիկ պետք է լինեմ դերի մեջ, բայց եթե մարդ ունի ցանկություն, կարողանում է ամեն ինչ համատեղել, ամեն ինչ ճիշտ կարգավորել, պլանավորել։ Առհասարակ միշտ ընդունված է եղել, որ տղամարդկանց են տեսնում, ասենք քաղաքական ասպարեզում, առհասարակ ղեկավար դիրքերում, լիարժեք գործնեություն ծավալելու համար միշտ հնարավորությունը տղամարդկանցն է եղել, բայց վերջին տարիներին սկսել են տեղ տալ կանանց գործնեությանը։ ՄԱԿ-ի կողմից առաջնորդության դպրոց էր կազմակերպվել, իրանք ինձ հրավիրեցին մասնակցելու։ Առաջնորդության դպրոցի արդյունքում իրանք սովորեցին, թե ավականին ինչ գիտելիքներով պիտի առաջնորդվի, ինչպես պիտի գործի, որ ավելի ճիշտ լինի, ավելի կազմակերպված ու գրագետ լինի։ Մենք գրեցինք ծրագիր, կան այդ քաղաքականության մեջ ծրագրի շրջանակներում, ինչպես պետք է անեմ ես օրինակ իմ համայնքում, որ կանանց քաղաքական ակտիվությունը բարձրացնեմ։ Եվ ոչ միայն իմ համայնքում ծրագիրը գործեց, նաև համատեղության կարգում Հարևան Սևքար ու Ծաղկավան համայնքների հետ, ու մարդիկ ինձ այնքան լավ են ճանաչում, ինձ այնքան շատ են վստահում, այնքան լավ են այդ դերի մեջ ինձ տենում, որ ես ի նպաստ իրենց կարամ իմ աշխատանքային գործունեությունը ծավալեմ, գուցե ինչ-որ բանով կարողանամ իրենց աջակից լինեմ, գուցե իմ գաղափարներով։ Ուզում եմ դիմել այն կանանց, ովքեր որ ունեն գաղափարներ, ունեն դրսևորել, իրենց դրսևորելու հնարավորություններ, սակայն ինչ-որ բան իրենց հետ է պահում։ Մի վախեցեք, համարձակություն ունեցեք և ձեր հնարավորությունները, ձեր կարողությունները օգտագործեք ի նպաստ մեր երկրի, ի նպաստ մեր ժողովրդի։